Սևուկը Մամ ինձ համար ձի կառնես, կառնեմ տղաս, սև ձի եմ ուզում մամ, լավ բալիկս, մամ դու աշխարհի ամենալավ մաման ես, մորը փարվելով ասաց Արտակն ու անկողին մտավ, հա տղաս, քնիր, Աննան աշխատանքից հետո խաղալիքի խանութ մտավ ու տուն շտապեց, կարոտել էի մամ ջան, տղան ուրախացած մոր գիրկը նետվեց, ես էլ գանձս, տես քեզ ինչ եմ բերել, չէ, ես իսկական ձի եմ ուզում, ոտքերով գետնին էր հարվածում Արտակը, մայրը փորձում էր հանգստացնել կամակորին, սրանով խաղա, կմեծանաս, իսկական ձի կառնենք, հիմա իսկական ձյուն որտեղ ենք պահելու, որ մեծանամ որտեղ կպահենք, չէր հանդարտվում տղան, կմեծանաս, դու էլ կաշխատես, մամային կօգնես, մեծ տուն կգնենք ու ձիու համար մնալու տեղ կսարքենք, Արտակը լացը կտրեց, թևքով արցունքները սրբեց ու չկամորեն գետնից վերցրեց ձիուկին, Աննան տղային մենակ էր մեծացնում, հայրը չհասցրեց որդուն տեսնել, անհանգիստ տարիներ էին, ցուրտ էր, մութ էր, պատերազմ էր, Ավոն ճակատ մեկնեց, Աննան, ում կրծքի տակ արդեն մեկ այլ սիրտ էր բաբախում, տեղափոխվեց կեսրանց տուն, հոգատար ու ջերմ մարդիկ էին, տղայի կարոտը հարսից էին առնում, անհամբեր սպասում որդու վերադարձին ու թոռան լույս աշխարհ գալուն, Ավոն նամակներ էր ուղարկում, նստում էին կլոր սեղանի շուրջը, Աննան բացում էր բազմածալ թուղթը, խրոխտ ձայնով կարդում, հետո մոտենում էր սկեսուր-սկեսրայրին, համբուրում նրանց ու բարձրաձայնում, էս էլ քո կողմից Ավո ջան, պատերազմի ավարտը չէր երևում, Ավոյից լուր չկար, երեխան չսպասեց հոր վերադարձին ու ժամանակից շուտ հայտնվեց իրեն ձեռքից ձեռք փախցնող հարազատների գրկում, փոքրիկի անունը նախօրոք էր որոշված, տղա ծնվի Արտակ կդնենք, աղջիկ մորս անունը, ասել էր Ավոն, Արտակն Ավոյի զոհված ընկերոջ անունն էր, տղան անունը ձեռքին հայտնվեց և լուսավորեց հարազատների անհանգիստ հոգիները, ժամանակի հետ հույսը բարակում էր, ամենքն իր մտքի հետ կռիվ տալով, կասկածը ներսում փակած ապրում էին, Արտակը դրության տերն էր, նրանց տխուր հայացքին ժպիտ պարգևող կայծը, Աննան ցավարեղեն էր եփել, հրավիրել մտերիմներին, քչից շատից տոն էր սարքել, երեխայի ատամնատիկը, Արտակը նստել էր սենյակի կենտրոնում, փափուկ գորգի վրա և զարմացած շուրջն էր նայում, դռան զանգի հետ տագնապ եկավ, Աննան վախեցած դանդաղ քայլերով մոտեցավ, Ավոն շարունակեց ապրել Արտակի մեջ, Ավոյիս աչքերն ա, երեխային նայում, ասում էր տատը, չէ, աչքերն Աննայինս ա, հայացքն Ավոյինս, լռացնում էր պապը, Արտակը մեծանում էր և հոր աչքերին ու հայացքին լուսանկարից ծանոթանում, Աննան հոր ու մոր պարտականությունը համատեղելով տղային ուժեղ մարդ էր մեծացնում, տղես զինվոր ա մեծանալու, հրաժեշտին ասել էր Ավոն,
Մայրական զգացմունքայնությունը երբեմն իրենն էր անում, Աննան թուլանում էր ու տղայի ցանկություններին տեղի տալիս, ձիուկին Սևուկ անվանեցին, Սևուկով խաղացին նաև Արտակի երեխաները, Աննան մահացավ ավտովթարից, խմորեղենի ցեխում էր աշխատում, Արտակն ամուսնացել էր, կինը խելոք աղջիկ էր, Աննայի երազած հարսը, Արտակն ուժեղ աշխատող տղա էր, Աստծուց դժգոհչենք, 100-ից վատ ենք, 1000-ից լավ, սիրում էր կրկնել Աննան, սպասվող թոռնիկի լուրը երջանկացրեց ու պարտավորեցրեց տատիկին, պատահում էր 2 հերթափոխ էր աշխատում, թոռնիկին արժանավայել պետք է դիմավորեր, ցավոք, գիշերն աշխատանքից տուն դառնալիս հարբած վարորդի զոհը դարձավ, Արտակը զգաց որբության դառը համը, ինչը մինչ օրս խնամքով թաքցրել էր մայրը, ծնվեց առաջնեկը, փոքրիկ Աննան հոր հրեշտակն էր, հետո Ավոն ծնվեց, երկիրն անհանգիստ էր, թշնամին շարունակում էր երբեք էլ չավարտված իր սև գործը, Արտակը գրկեց կնոջն ու երեխաներին, երդվեց, կվերադառնամ, խաղաղ գիշեր էր, թվում էր թշնամին խորը քնի մեջ էր, Արտակն աչքերը չորս արած բարձունքից ներքև էր նայում, հեռվում լույս նկատեց, շարժվեց նրա ուղղությամբ, դարանակալած թշնամու կրակոցից վայր ընկավ, անտանելի ցավից գոռալու ցանկությունը ատամների տակ սեղմած փորձեց սողալով հետ գնալ, պետք էր տագնապ հայտարարել, ոտքից առատ հոսող այրունից ուժը հատավ, կորցրեց գիտակցությունը, առավոտ էր, վաշտում իրարանցում էր, Արտակը բացեց աչքերն ու առաջին միտքը, որ ծագեց ուղեղում ու սարսուռ առաջացրեց, գերու կարգավիճակն էր, վայրկյաններ անց մայրենի քաղցր հնչյունները փարատեցին կասկածը, ընկերները հավաքվեցին գլխավերևում, իրարից հերթը խլելով պատմեցին, որ արթնացել էին ձիու խրխնջոցից, գնացել ձայնի ուղղությամբ ու տեսել արյունաշաղախ Արտակին մի սևաբաշ ձիու ոտքերի մոտ ընկած, աչքերը բացել էր, ձեռքով թշնամու կողմը ցույց տվել ու կրկին կորցրել գիտակցությունը, դիվերսիան կանխվել էր, Արտակը հենակները թևի տակ մոտեցավ Սևուկին, շոյեց նրան, արցունքոտ աչքերը երկինք առեց ու բացականչեց, շնորհակալ եմ, մամ ջան,